ասում են օգտակար է սրտին, կարդիովարժությունները, դրանք կօգնեն նաև իջեցնել խոլեստերինի բարձր մակարդակը արյան մեջ։ Այո, կարդիովարժությունները դրանք ոչ միայն նպաստում են մեր սիրտը-աղանդային համակարգի առողջ պահելուն, այլ նաև օգնում են արյան մեջ իջեցնել խոլեստերինի մակարդակը, կարգավորել արյան շրջանառությունը, դրանով իսկ նպաստել զարկերակային ճնշման կարգավորմանը և իմունային համակարգի կարգավորմանը։ Ուստի խորհուրդ է տրվում իրականացնել կարդիովարժություններ, սակայն մի նրբություն էստեղ, ցանկալի է, որ վարժություններից առաջ խորհրդակցել, եթե կա սրտի իշեմիկ հիվանդություն կամ կրած սրտամկանի ինֆարկտ կամ վիրահատություններ, խորհրդակցել բուժող բժշկի հետ, որովհետև այդ չափը և չափաբաժինը վարժությունների պետք է հատուկ նշի ձեր բժիշկը։ Լինում են դեպքեր, երբ որ պացիենտները ինքնուրույն են այդ վարժությունները անում և չեն էլ զգում, որ արդեն պետք չի օրգանիզմին այս վարժությունը, դրանով իսկ նպաստելով։ Կա այսպիսի մի հասկացողություն, խոսիր քայլելով թեստ է կոչվում, այսինքն, երբ որ մարդ քայլում է, այն արագության կարող է հասնել, քանի դեռ կարողանում է հստակ նախադասություն ասել և հասկանալի։ Երբ որ արդեն չի կարողանում ասա անել, պետք է հասկանա, որ իր համար այդ ծանրաբեռնվածությունը շատ էր։ Շատ լավ, լավ օրինակ։